Սամվել Արաքելյանը գրում է. Միայն անմեղսունակները չեն հասկանում, որ նոր պատերազմը սայերի ետևում չէ։ Մեր իրազած անկախությունն ու հզոր հայրենիքը դեռ չկառուցած փլուզվեց։ Այժմ ռուսցարն է ասողը։ Ցավալի է սակայն փաստ։ Պատճառների մասին ներկա պահին չմարամասնեմ։ Պատերազմ է լինելու։ Առավել դաժան եւ արյունալի չկասկածեք։ Ալիևի ախորժակը դեռ նոր է բացվում։ Պատշաճ զինվել ոչ միայն չենք հասցնի, այլև դրա համար ոչ միջոցներ ունենք, ոչ էլ հավես եւ եռանդ է մնացել։ Միջդեռ նախկին ռեժիմի պարագլուխները Երևանի փողոցներում նավակ են ճոճում, հանգուցյալի ուսերի նստած, փորձում են հետ գալ։ Մի հարցնող լինի, որ հետ գաք ինչ պետք է անեք, իմ պեսներին նորից եք թալանելու։ Լուսահոգի տատս կասեր, շանը ինչ ունի, որ գելին ինչ տա, ախր ձեր իմացած գնացքը վաղուց գնացել է։ Նիկոլի Թավշյա գնացքը ևս գնաց, իր հետ տանելով համահայկական համախմբման եզակի կապիտալը։ Շատ ափսոս։ Հայր ջան, ըստ ստեղծված իրավիճակից միակ ելքը հանրահավաքի միջոցով Ռուսաստանի կազմում ընդգրկվելն է, եթե Պուտինը համաձայնվի։ Ապահով ապրել մի քանի տասնամյակ ու պատեհ առիթի դեպքում կրկին մտածել անկախության և վրիժարության մասին։ Մի կերեք Վազգենի թունավոր կտերը։ Ժամանակը մեր օգտին չի աշխատում։ Բաներ ասի։ Շավարժ Սողոմոնյանը Facebook-յան իր էջում գրել է. Հայր ջան, Նիկոլը հողերը չի հանձնել, Ադրբեջանին են անցել նրա կողմից գրաված տարածքները։ Այդ համաձայնագրով փրկվել են հազարավոր զինվորների կյանքեր ու ոչ միայն։ Ցանկանում եմ առադարնալ որոշ քաղաքական ուժերի և շրջանակների կողմից լոզունգ դարձած ու անհարկի օգտագործվող «Հողեր հանձնել և տապալված արտաքին քաղաքականություն» արտահայտություններին։ Ինչ է նշանակում ասել «Հողերը հանձնել են»։ Հայր ջան, ոչ ոք հողերը չի հանձնել։ Ավելի ճիշտ Նիկոլը հողերը չի հանձնել։ Ադրբեջանին են անցել նրա կողմից գրաված տարածքները։ Իսկ ինչ վերաբերվում է Քարվաճարի ու Բերձորի շրջաններին, ապա դրանք շատ վաղուց արդեն հանձնվել էին տարբեր ժամանակներում, մեր երկրի տարբեր ղեկավարներ արդեն իսկ տվել էին համաձայնություն, որ տվյալ շրջանները պիտի անցնեն Ադրբեջանին։ Այսինքն տվյալ շրջանների, ինչպես նաև մնացած 5 շրջանների ճակատագիրը արդեն վաղուց վճռված էր։ Հնարավոր չէ այն էլ պատերազմում պարտվելուց հետո շրջանցել այդ պայմանավորվածությունները։ Ստացվում է, որ այդ համաձայնագրով իրականում ոչ թե հողեր են հանձնվել, այլ տվյալ համաձայնագիրը հնարավորություն է տվել հողերը պահպանելու, խոսքս այն տարածքների մասին է, որոնք այսօր գտնվում են Լեռնային Ղարաբաղի կազմում։ Դրանք գումարած այդ համաձայնագրի արդյունքում փրկվել են տասնյակ հազարավոր զինվորների կյանքեր։ Դա ես ասում եմ ոչ թե հիմք ընդունելով իշխանությունների ասացը, այլ հենց զինվորականների, առաջնակցում կռվող մեր զինվորների, բազում զինվորականների և սպաների, ովքեր իրենց անմիջական մասնակցությունն են ունեցել տվյալ պատերազմում։ Ինչ վերաբերվում է արտաքին քաղաքականությանը, վերջին շրջանում շատ են շահարկում, թե իբր մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ հարաբերությունները չեն եղել անհրաժեշտ մակարդակի, և դա որակում են որպես արտաքին քաղաքականության տապալում։ Միջդեռ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի վերջին շրջանում արված հայտարարությունները և պարզաբանումները վկայում են ճիշտ հակառակի մասին։ Պուտինը անգամ շնորհակալություն հայտնեց և գովեստի խոսքեր հնչեցրեց Փաշինյանի հասցեին, նշելով, որ նա խիսախություն ցուցաբերեց ստորագրելով համատեղ քննարկումների և պայմանավորվածությունների արդյունքում ձեռք բերված համաձայնագիրը։ Հիմա հարց դրանից ավել ինչ կարող էր անել Նիկոլը Վորչարեց։ Այն, որ մեր երկրում կան բազում խնդիրներ, պրոբլեմներ, բացթողումներ, դա ոչ ոք չի հերքում։ Բայց ես այսօր չեմ տեսնում մեկին, ով խոսի տվյալ խնդիրների մասին և առաջարկի խելամիտ երգեր։ Դեռ ավելին, ես այսօր տեսնում եմ բազմաթիվ մարդկանց, ովքեր իրենց մեղքի անհերքելի բաժին ունեն այդ խնդիրների, պրոբլեմների, բացթողումների մեջ, կրում են անմիջական պատասխանատվություն դրանց համար։ Այնինչ ես այսօր տեսնում եմ, դա հասարակության հետպատերազմյան տրամադրությունների, զգացմունքների հետ մանիպուլացիայի դիմելով աթոռակռիվի փորձ է, ուրիշ ոչինչ։ Շատ հաճախ օգտագործելով նաև վեր նշածս արտահայտությունները, որը ես որակում եմ անհարկի մանիպուլացիա ու հանուն սեփական շահի և աթոռի հետ պատրիազմյան տրամադրությունների օգտագործման փորձ։ Իսկ թե ինչ կլինի մեր երկրի ու ժողովրդի հետ, կարծես թե դա այդ ուժերին շատ քիչ է հուզում։ Դա նրանց համար երկրորդական հարց է, նրանք այլ նպատակներ ունեն։ Ասում են, որ Ֆրանսիան մեր բարեկամն է։ Փաստերը շատ են, որ Ֆրանսիան Հայաստանի աշխարհախնդիր բարեկամն է։ Բայց եկեք արձանագրենք այն փաստը, որ Հայաստանում վիոլա ջրի բաժնետոմսերի մեծ մասը պատկանում է ֆրանսիացիներին, որոնք էլ Հայաստանում վիոլա ընկերության գլխավոր տնօրեն են նշանակել մի երևույթի,
որի անունն է Մարիաննա Շահինյան։ Արդեն քանի օր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բողոքում են, որ Վիոլա Ջուր ընկերությունը զբաղված է խաբեությամբ։ Նույն այս Մարինայի հրամանով քանի ամիս է բնակիչներից ժամատակարարման համար հավելյալ վճարներ են վերցնում։ Այն դեպքում, երբ տան ջրաչափերի տվյալներն այլ են, իսկ պահանջվող վճարը պարզվում է այլ է։ Ամբողջ ցավը եւ խայտառակությունը այն է, որ օրինակ քաղաքացին եթե օգտագործել է 5000 դրամի ջուր, Մարինան քաղաքացուն թիվ է ներկայացնում, որ ոչ թե 5000 է, այլ 15000։ 300% ավել թիվ ներկայացնելով եւ այդ գումարները Ֆրանսիային ի ցույց դնելով։ Մարինան փորձում է իր ֆրանսիացի ղեկավարությանը հաջողանալով ցույց տալ, որ Հայաստանում հետպատերազմական շրջանում ինքը աշխատում է իդեալական, մի քանի անգամ ավել գումար հավաքագրելով։ Այժմ Հայաստանում մի շարք լրատվականներ անադառնում են այս խայտառակ թալանին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտավոր է Ֆրանսիային համապատասխան բարեկամներին տեղեկացնի եւ այս խնդիրը արագ շտկի։ Սիրելի հայրենակիցներ, ինքը ստանալով բազմաթիվ նամակներ կապված այս խնդրի մասին, նաեւ ակնկալում եմ, որ ըմբռնումով կմոտենաք եւ կհասկանաք, որ Հայաստանի Հանրապետությունը իշխանությունը այստեղ մեծապես մեղք չունի։ Եվ այս ամենը իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում Վիոլա Ջուր ընկերության տնօրեն Մարիաննա Շահինյանի տգիտության եւ ֆրանսիացիներին հաջողանալու նպատակով։ Հուսանք, որ Մարիաննան կհեռացվի եւ այս խնդիրը կլուծվի։ Առողջ եղեք։ Մինչեւ կարող եմ ասեմ 18-19 տարեկան Հայաստանի դռները միշտ փակ է եղել։ Ուրեմն որ եկամ Հայաստան, ես երբեք ինձ օտար չեմ զգացել, ինձ ասում են հերոս, դու ամենաճիշտ գործն ես արել, որ գնացել ես Հայաստան։ Ասավ, քանի որ հայ ես եւ ծերացանի այսպես գեղեցիկ, ես քեզ կընդունեմ։ Բրավոս հազնեց հանգիստ խոսալը երբեք դրսի Եվրոպայում կամ Ամերիկայում կամ ուրիշ երկրներում չեն կարող ունենան։ Թուրք հայությունը եւ Հայաստանի հայությունը իրար մեջքի կան, մենք իրար պաշտպանենք։ Մեր վարչապետը ով ուզում է լինի, Հայաստանը կառաջադիմի։